Ես քաղաքականություն թերով արդեն հրապարականի տարիներ, բայց տեսնելով, թե մենք այսօր ինչ որ երկ, ինչը կատարվում, ես որոշեցի իմ այն մնացած ժամկետը, որ դեռ ունեմ այս մոլորակում, հատկացնեմ մեր բոլի, մեր մարդկանց, և տեսնեմ մարդկանց ձեռքերին ժպիտներ, ուրախություն, իրար օգնել, իրար բարևել, ոնց որ ժամանակին Երևանը բոլորը իրար արևում է փողոցում. Եվ այս բոլորի մեջ ես ուզում եմ մի քանի բան շեշտեմ, համար առաջի բանը. 1988 թվական, հիշում եք ինչ բրոնց կտարանք, ոնց հավաքվեցինք, ոնց արեցինք են ինչ ուզում ենք, և հետո սովորական մի կտոր սուրջ խմելու համար, որ հոցանկը կործունում ենք, կամաց կամաց անցնենք եկարադացելի։ Ես սա շեշտում չի համար, այսօր դարեջում մի շատ մարդիկ կան, որոնք ինչ ճանաչում են, շատերը ինձ ասում են, իսկ ինչի դուք ոչինչ չեք անում, որին ես եմ ուզում պատասխանում, իսկ դուք ինչու ոչինչ չեք անում, դուք նստած սպասում եք, որ ինչ-որ մեկը ձեր փոխարեն ինչ-որ մի բան պետք է անի, միգուցե հավաքվենք նույն բռուցքով, միգուցե նորից սկսենք այս բոլորը, և չսպասենք, թե ով մեր փոխարեն ինչ պետք է անի, իսկ մենք նստենք հեռուստացույցի մոտ գարեջրի նայելով, որը 15 անգամ նայենք լուրեր, որոնք մեզ բութացնում են, ես սպասենք, որ ինչ-որ մեկ ինչ-որ մի բան պետք է անի, միգուցե բավական է։ Ես շատ եմ ցանկանում, ես հասկանում, որ ես հիմա մի շարք բաներ կխոսեմ, որ այնքան էլ ցանկալի չի, մանավանդ, որ այս դարեջում 10 հոգի մարդ է նստած, որոնք մի փոր ուտելու համար իրենց ազգացախում են և եկել են նստել, նստել են, որ դրան հետո կոպիտ ասած կաթացնեն, թե դրան ինչ են խոսում, ինչ են անում, թեքաց իրենց վրա, ես չեմ համարում իրեն ոչ մարդ, ոչ հայ, դժբախտաբար մեր մոտ փորի սարողներ շատ է, սա չի համարում, որ մենք բոլորս այդպես եք ասված իրենց էդ, ես իրենց հայ չեմ համարում, ինչպես նաև, գիտեք իր վերջերս այսպիսի բան եղավ, ինձ մոտ եկել ենք Մոսկվայից, բայց մենք եկել ենք, ես բժիշկ եմ, բաղում եմ բժշկությունով, ասացին, որ մենք եկել ենք բուժվելու, ասի ես դեռ չեմ օգնի, ես երկար տարիներ աշխատել եմ, դա չեմ օգնի, ասացին, ինչու ասել, որ դուք հայ չեք, դուք ծախել եք ձեր երկիրը, գնացել եք ձեր մի փոր ուտելու համար Ռուսաստան, ես բուժում եմ հայերին, որոնք իմ հայրենիք ունեն։ Այսօրվա հանդիպումը համար ես շատ ուրախ եմ, որ մտել եմ այս շարժման մեջ, երբ ուզում եմ ամեն ինչ, ինչ ջանքեր կարող եմ դեր գործածել, ներդնեմ, գիտեք ինչպես ինձ, միևնույն է, մի մաս ասում եմ, դու ռուսական կողմն ես, մի կողմը այս կողմն ես, այն կողմն ես, ես հարցի մոտենում եմ այսպես, թող Հայաստանը լավ լինի, ով կլինի մեր կողքը, դա իրական չի, բայց մենք լինենք ինքնուրույն նորմալ ազատ երկիր, որ կարողանանք ոնց ուզենք լինենք շարժվենք։ Ես համարում եմ, մեզ համար ամենակարևորը սա է այս րոպեին։ Եվ պետք չի մտածել, թե Ռուսաստանները լավ, թե ոք, գիտեք ինչ, եկեք լավ կողմերն են, այնք վատ կողմերն են։ 70 տարվա մեջ Ռուսաստանի կազմում լինելով Հայաստանը դարավ Հայաստան, Երևանը դարավ 1.5 միլիոնանոց քաղաք, 1.200.000, ազատվեցինք և ինչ ստացվեց, 30 տարի մենք ամեն ինչ քանդեցինք։ Ես հիշում եմ, երբ որ ես բոլորը սկսվեց իմ ծնողների աչքերի արտունքը, որոնք նայում են, ոնց իրենց աչքի առաջ քանդեցին են, ինչ իրենք 70 տարիում կառուցեցին։ Ես չեմ համարում, մենք լավ քայլ արեցինք, ես ազատություն չէր։ Այսօր այդ 30 տարի, որ մեզ քայքայել է, 30 տարի, որ մեզ սովորացրել է ստրկաձև մտածել, վախենալ, հանձնվել, երևի ժամանակներ արդեն նկարքի կանք։ Եվ մի բան ասեմ ձեզ, ի զարմանքս ձեզ, ես շատ բաներ եմ հանդիպել, շատ բաներ եմ տեսել, և մի շատ տարօրինակ ձեզ բան կասեմ, իմ հեռուստալիք նայողները երևի լսել է դրա մասին։ Ինչ եք կարծում, աշխարհում ինչքան հայ կա։ 40 Այո, ասեք։ Մոտ 10 միլիոն։ 100 միլիոն։ 40 միլիոն 10 միլիոն 40 Ուրեմն այսպես, փոքրիկ դեպք պատմեմ, իմ դասախոսություններից մեկի ժամանակ Եվրոպայում, իմ աշակերտներից մեկը եկավ, ասեց, պարոն, Եմենջյան, ինչքան են հայերը, ես ինչքան հիշում եմ, 68-69 թվականի տվյալներով մոտավորապես 10-12 միլիոն,
Ну, мне даже жептаться. Кстати, так гнать смеком. Մյուս պարապմունքի ժամանակ եկավ, ասել պարոն Եմենջյան, դուք 43 միլիոն հեկտարյակ եք, ասել երբ ձերը կարում, ասել ես Հայաստանի ստատիստիկ կենտրոնի ղեկավարն եմ, ես ուղղակի հետաքրության համարիմ աշխատողների տվեցի, որ հավաքեն և ուղղակի հաշվառեն օֆիցիալ ինչքան հայ որ երկրում կա, 43 և ոչիկով միլիոն ենք, մենք այդքան վախենալու չենք, մենք այդքան աղքատ չենք, մենք այդքան թուր չենք. Մենակ հասկացեք, որ ամեն մեկիս մեջ կա ուժ, որ այդ ուժը ոչ թե պետք է կորցնենք, այլ հայինը հավաքեն, որ իրա հետ, ու սկսենք կարոցել էին, ինչի համար մար այսօր հավաքել ենք սենք։ Եվ պետք չստերի դուր կա գնալ նայել թե հեսա, երթական անգամ ինչ է ցույց տալու, ես ձեզ մի բան եմ խոստանում, եթե ուզում եք ձեր գլուխները լավ աշխատի, դա տարեք հեռուստացույց նայել եք։ Մեր մոտ գնում է լավանը։ Մին ռադիո, դուք չեք զարմանում, որ ասենք մեր ռադիո ալիքներով մի այսպիսի բան է կատարվում, բոլոր լուրերը խոսում են մի կին, նույն ձայնով, նույն տեղեկությունները, առաջ եթե ինչ-որ մեդիան ուներ իր թղթակիցին, որը գնում էր ինչ-որ բան պարում էր գալ, հիմա նույն մարդը ծրագրավորված խոսում է այն, ինչ ուզում է մերևները։ Դադարեք, սա ձեր ուղերների լվացումն է, սրաշնորիվ ենք մենք դարել բուտ, սրաշնորիվ ենք մենք դարել վախկոտ, սրաշնորիվ ենք մենք դադարել մեզ մարդ ու հայի կարդը։ Երևի այսքան դուզեի ասել, ամեն դեպքում ասում եմ, երևի ամեն մեկս պետք է մտածի հիմա ոչ թե իրենց սեղանի մի կտոր հացի մասին, այլ էր ազգը, որ վերականգնելու, ոտ իհանելու և սա համարվում արդեն հասել է իր գագաթնակետին, հակառակ դեպքում դու ոչ թուրք ունենաք, ոչ երեխա ունենաք, ոչ ազգ, ոչ լեզու։ Շնորհակալություն։